Աշխատավորների օրվա ընթերցումը Տեսչականի ղեկավարի տեղակալը ասուլիսում ամփոփում է 2024 թվականի առաջին ярամսյակը, նշելով, որ աշխատանքային խախտումների բնույթը չի փոխվել։ Անդրադառնալով հիմնական խախտումներին, ասում է, որ այս տարի ամենաշատը գրանցվել են աշխատավարձի օրենքում սահմանված ժամկետում չվճարելու, գործատուի կողմից ամենամյա լրացուցիչ արձակուրդի չտրամադրելու, առանց հիմքի աշխատանքային պայմանների փոփոխման վերաբերյալ ծանուցումն է չտրամադրելու, վերջնահաշվար կատարելու կարգի վերաբերյալ խախտումները։ Վարույթում ամենաշատ խախտումները իրականացվել են շինարարության ոլորտում և իրավական, և անվտանգության մասով։ Ունենք շինարարական հրապարակում վտանգ ներկայացնող տեղամասերում, այդ ինչպես նշեցի, բարձության վրա միջհարկային աստիճանավանդակները կահավորված չեն լինում, որոնց ժամանակ շատ պատահում են դժբախտ դեպքեր։ Ցավոք սրտի նաև մահվան ելքով դեպքեր ունենք, այդ թվում նաև այս տարի։ Գրիգորյանի խոսքով պատկերը փոքրինչ բարվոք է հանքարդյունաբերության ոլորտում։ Նրա խոսքով աշխատանքային իրավունքների խախտումներ նկատվում են նաև սննդի և առողջապահական ոլորտներում։ Տեսչական մամլի վարույթներում շատ են չգրանցված աշխատողների պայմանագիր չունենալու դեպքերը։ Որպես կանոն, տնտեսվարողները աշխատում են հայտը չներկայացնել հարկային մարմին և աշխատակիցների հետ չեն կնքում պայմանագիր, խուսափելով հարկային պարտավորություններից։ Տեսչական մամլին այս տարի իրականացրել է 700 ստուգում, որից զատ ունեն դիմումների մեծ հոսքեր, որով հարուցվում են վարչական ուտները։ Տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ կիրառել է 185 պատասխանատվության դուրս նշանակելու պատասխանատվության միջոց է կիրառել, որի արդյունքում նշանակվել է ընդհանուր գումարով 327,667,000 դրամի տուգանք։ Դա ընդհանուր թվաբանությունն է առաջին երամցակի դրամաբանությամբ։ Գրիգորյանը ուրախությամբ հաստում է, նախորդ տարիների համեմատ քաղաքացիների վերաբերմունքը փոխվել է իրենց աշխատանքային իրավունքների պարտականությունների նկատմամբ։ Նկատվում է հանդուրժողական վերաբերմունք նաև տնտեսվարողների կողմից իրենց աշխատակիցների նկատմամբ։ Տեսչական մարմինը ուզում է փոփոխություն մտցնել դժբախտ պատահարների արդյունքում աշխատողի մահվան կամ այլ պատահարի հետ կապված տնտեսվարողի նկատմամբ տուգանքի մասով։ Ներկա կարգավորմամբ նման դեպքերում տնտեսվարողը տուգանվում է ընդհանուր 100,000 դրամի չափով։ Առաջարկվող փոփոխությամբ տեսչական մարմինը նախատեսում է որոշ ժամանակով կասեցնել տնտեսվարողի գործունեությունը։ Քնարիկ Պետրոսյան, ժամ լրատվական։